Մի քանի տասնյակ մեքենաներով դեմ ենք թալանին նախաձեռնող խմբի անդամներն այսօր բարձրախոսով կոչ էին անում Երևանցիներին վաղը ժամը 18:30-ին լինել Ազատության հրապարակում ու մասնակցել էլեկտրաէներգիայի թանկացման դեմ ուղղված հանրահավաք երթին։ Օդում երագույններ ծածանող ավտոշարասյունն անցավ մայրաքաղաքի գրեթե բոլոր համայնքներով։ Վաղը ժամը 10:30-ին Ազատության հրապարակից մեկտարվի բողոքի մեջ երթ ընդդեմ էլեկտրաէներգիայի ապօրինի թանկացման։ Վաղը ժամը 10:30-ին Ազատության հրապարակից մեկնարկվի բողոքի մեջ երթ ընդդեմ էլեկտրաէներգիայի ապօրինի թանկացման։ Այսօրվա ակցիային մասնակցող հակվարչության անդամ Արեգ Գևորքյանն ասում է, որ իրենց հակ մարզային անդամներն էլ վաղը տարբեր մարզերում կմիանան ակցիային։ Կոնգրեսը նաև իր տարածքային կառույցները ներգրավել է մարզերում միջոցառումներ կազմակերպելու գործին։ Վաղը մոտավորապես 10 տարածքային բաներում, 10 մարզային մարզկենտրոններում եւ բնակավայրերում տեղի կունենան միջոցառումներ։ Հիշեցնեմ, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 3 միաձայն կողմ քվեարկեց մոտ 7 դրամով էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացմանը։ Օգոստոսի 1-ից ցերեկային 1 կիլովատժամի դիմաց բնակչությունը կվճարի 48.78, իսկ գիշերայինի դիմաց 38.78 դրամ։ Վերջին 3 տարիներին էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացվեց 3-րդ անգամ, ընդ որում 3 տարիների ընթացքում մոտ 60%-ով։ Նախաձեռնության անդամները պնդում են, որ պայքարելու են մինչև վերջ ու չեն պատրաստվում համակերպվել թանկացման հետ։ Ամեն ինչ գախված է տվյալ ակցիաների մասայականությունից եւ մասնակիցների համառությունից եւ հետեւողականությունից։ Իրազեկման ակցիաները այս տվյալ դեպքում ավելի օգտակար են որպես ոգեշնչող, ինչ որ տենց աշխուժացնող երևույթ։ Ավտոերթին միացել են նաև շուրջ 1 տարի կարմիր գծերի, տեսախցիկների ու բարձր տուգանքների դեմ պայքարող դուրս մեր գրպանից նախաձեռնության անդամները։ Մենք կարող ենք ստիպել նույնիսկ էժանացման։ Եթե մի քիչ էլ բացեմ փակագծերը, մենք կարող ենք ստիպել ուղղակի հրաժարական տանք բոլորն իրար հետ։ Դրա մը պետք է ուղղակի մի համուր կերպով մասնակցություն պայքարին, այս պայքարին։ Եվ ճիշտ մեթոդաբանության, այլ մեթոդաբանությունը մշակված կա, կա կուտակված փորձ, կան այդ գործիքները, որոնք կիրառելու պարագայում ես վստահեցնում եմ, ամեն ինչ կարելու է։